հանուն էջ միասնի հանուն լավ էջ միասնի սոցիալապես եւ տնտեսապես զարգացած էջ միասնի հանուն այն էջ միասնի որոնք բարո պատկերացնում է էջ միասնեցին հանուն իրենց երազած քաղաքի եւ կարծում եմ հաջողության դեպքում մենք կյանք ենք կոչել գաղափարները Քարոզ արշավը ինչպես կգնահատեք ու կարծես թե էջ միացնում այն անաղմուկ անցավ եւ ինչ որ պատ ու նաեւ ընդհատել էիք Քարոզ արշավը ինչ-որ մանրամասները ներկա Քարոզ արշավն անցավ ճիշտ եք նկատել շատ пассив բոլոր կարելի ասել մասնակիցների թիմերի կողմից մենք ընդհատել ենք պարզապես ես գլխավորում եմ դաշինքը եւ կորոնավիրուսով պայմանավորված հիվանդացել էի տանն էի դրա համար մենք մի փոքր դադարեցրել ենք եւ դադարեցրել ենք նաեւ Սիսիանում տեղի ունեցող ռազմական գործողությունների պատճառով վերսկսեցին ճիշտ է անցավ մի փոքր пассив դաունի իր օբյեկտիվ պատճառների իհարկե որովհետև եշմասնեցիները ժողովուրդը ընդհանրապես եթե խոսում ենք մարդիկ մարդկանց մոտ հիասթափությունը մեծ է մարդկանց այսպես ասած ընդդրության սիրտ ունեն բայց մենք փորձել ենք մարդկանց հետ խոսել զրուցել բացատրել որ այս ընդդրությունից է կախված եշմասնի հաջորդ տարիները այն ծրագրերը որ մենք պատրաստ ենք կյանքի կոչելու պետք է չմիացնեցին մեզ կատեգամասային կենտրոններ եւ քվետա անցավ հանգիստ նորմալ պարզապես իշխանական թեւին իշխանական ուսակցությանը բնորոշ վարչական ռեսուրսի տարբեր կիրառումներով եւ իթե այսքան ինչ որ կոնկրետ ահազանգեր ստացել եք ահազանգեր իհարկե ստացել ենք պարզապես կոնկրետ փաստերի դեպքում պետք է բարձրաձայն վենդրանք նաեւ մենք տարածքային կենտրոնական հանձնաժողով ժողով դիմում բողոք ենք ներկայացրել եւ վարչական ռեսուրսի կիրառման եւ Քարոզ արշավի ոչ հավասար պայմանների ապահովման դեպքով այն նախընտրական քարոշական պաստառների հետ կապված ստացել ենք պատասխան, որը մեզ չի բավարարել եւ մենք պատրաստվում ենք դիմել կենտրոնական ընտրական հանձնաժողովին։ Այս Քարոզ արշավի ընթացքում ինչպես հասկացանք, Սևերի այս դիտակների այսպես շեշտված արշավ չի եղել։ Գիտեք, դա ինչով է պայմանված տեխնատուների մոտեցումներով է պայմանավորված, ոչ թե ինչ-որ հարցերներ համընկումներ կամ քաղաքական։ Չի ասի, որ չի եղել, որովհետև դա եղել է, պարզապես մի փոքր աննկատ է եղել։ Ամեն դեպքում իշխանությունները երբեք ձեր չեն քաշում Սևեր եւ Սպիտակների նախկին եւ ներկաների այդ գործարարքներից, որովհետև դա իրենց արխիվներն իրենց համար նախընտրական ֆիշկաներ եւ փորձում են դրանով առաջնորդվել։ Ամեն դեպքում կարծում եմ տեխնատուների միջև այսպես ասած սոլիդարնոսը պահպանվել է եւ ամեն մեկն արել է իր Քարոզ արշավը, բայց այն ինչ որ տեսանելի չի եղել, ձեր նկատած փաստերը կա եղել են այնտեղ։ Տեսեք, ձեր պարագայում անընդհատ փորձում էին ձեզ կապել այսպես նախկինների հետ, գիտեք, բարբերաբար սա օգտագործվում է, փորձում էին ասել, որ դուք եղել եք օրինակ Մարդոն Գրիգորյանի թիմակից եւ այլ այս հարցերի շուրջ ինչ կարող եք ասել։ Դե փորձում էին դրանք իրենց մեթոդներն են, ինձ նույնիսկ ուղղեթրով հարց էին տվել, ես ինձ չեն կարող կապել որևէ մեկի հետ, Մարդոն Գրիգորյանը կլինի, մյուսը կլինի, տեսեք հարց էին տվել ուղիղ դուք մանվելական եք եւ ես պատասխանել եի ոչ ես ոչ մեկական չեմ ես էջ միացնեցի եմ ես իմ այսպես հոր տղեն եմ որ պատրաստ է իր քաղաքին ծառայելու իր բնակիչների հոգսերով ապրելու համար տեսեք մարդիկ մեղադրում են նման մեղադրանքին ավելի ճիշտ փորձում էին ինչ որ չգիտեմ քաղաքում վատ մտոլոր ստեղծել իհարկե նրանց մոտ դա ստացվեց ինչ որ չափով դերեն կրկնում ոչ տեսանելի գործառույթները շատ ավելի շատ էին իսկ ինչ վերաբերում նախկիները տապելու ուստի ինչ են ուզում ես ասենք նախկին իշխանությունների ժամանակ աշխատել եմ գիտական կրթական մթնոլորտում եղել եմ տնտեսագիտական համալսարանի պրոյեկտորը դասավանդել եմ տնտեսագիտական համալսարանում Այս երկրում կարելի է 2 միլիոն կամ 2.5 միլիոն մարդկանց կապել նախկինների հետ։ Ցանկացած մարդու հնարավոր է կապել, բայց ինչ ասել են նախկին։ Ես ընդհանրապես այս թեզին դեմ եմ, որովհետև այս թեզը կործանարար է։ Մենք վերջին 3 տարում տեսել ենք, որ այս թեզը շատ վատ տեղ է տանում Հայաստանի Հանրապետությունը։ Փաստերով գիտենք։ Դրա համար կոչ են կարել վերջ տալ նախկինների, ներկաների, ապագաների այդ կործանարար թեզին եւ միասնական փորձել ծառայել մեր քաղաքին մեր երկրին։ Եվ վերջին հարցը Քարոզ արշավի ընթացքում երբ իրականացնում էի Կեչմիածենցին ինչպիսի քաղաք է ուզում տեսնել։ Կեչմիածենցին ուզում եք տեսնել տնտեսապես, սոցիալապես, ቱրիզմի ուիզմով
բարձր մակարդակով զարգացած քաղաք, որովհետև ոչ միայն այսպես ինքն էլ տեսնում է, որ այնպիսի տուրիստական մթնոլորտ, որը ոչ միայն կարելի է ստեղծել եւ տնտեսական իր տնտեսական զարգացումը, այսօր այդ պոտենցիալը չի օգտագործում եւ կարելի է հենց հոգեվոր տուրիզմը զարգացնել ոչ միայն քաղաքում, տեսնում է տենց եւ տեսնում է իր կենցաղային տեսական պայմանները ապահովված ոչ միայն է ուզում տեսնել, որովհետեւ որպեսի ոչ միայն քաղաքում գրավիչ լինի ապրելը, հարմարավետ լինի ապրելը։ Հիմնական խնդիրները ոչ միայն ասեցի, որ բարձրացնում էր սրանք։ Որքան օգնություն է հասնում իշխանը։ Չեմ փորձի ճիշտ ասած գնահատականներ տալ, որովհետև այս մթնոլորտում իշխանության դեմ պայքարելով, իշխանության թեկնածուների դեմ պայքարելով, այսպես ասած, մի փոքր անշնորհակալ գործ կլինի կանխատեսում անելը։ Տեսնենք այսօր երեկոյան, որոնց կտեսնենք ինչ որոշում է հասնում։